Անցնում է զինված ուժերի ավիացիան։ Զորատեսակի գլխավոր առաքելությունն օդային և ցամաքային տարածքների պաշտպանությունն է, մարտերի վարումն ու թիրախների ճշգրիտ խոցումը։ Օդում բազմաֆունկցիոնալ Mi-17V5 ուղղաթիռներն են։ Բազայի հրամանատար, առաջին կարգի մարտական օդաչու, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր, գնդապետ Տիգրան Աշոտյանի ղեկավարությամբ։ Երկնքի անվիճելի արքան ապահովում է օդային վերահսկողությունը, կատարելապես համադրելով գերարագ մանևրունությունն ու ծանր սպառազինության ուժը։ Ուղղաթիռները նախատեսված են զորքերի և բեռների տեղափոխման, ցամաքային զորքերի կրակային աջակցության, որոնողափրկարարական աշխատանքների համար։ Օդում են Սու-30SM բազմաֆունկցիոնալ գերձայնային կործանիչ ինքնաթիռները։ Ավիացիայի պետ, մարտական ծառայության մեդալակիր, գեներալ-մայոր Հովհաննես Վարդանյանի գլխավորությամբ։ Համադրված են փոքր և միջին հեռավորության օդ-օդ, միջին հեռավորության օդ-ռադիոլոկացիոն դասի ավիացիոն հրթիռներով, հեռավար ու միջին հեռավորության ավիացիոն կառավարվող սավառնող ռումբերով։ Նրանց են հաջորդում Սու-25 գրոհային ինքնաթիռները, բազայի հրամանատար, առաջին կարգի մարտական օդաչու, մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ, գնդապետ Սամվել Թավադյանի ղեկավարությամբ։ Ինքնաթիռները նախատեսված են հիմնականում ցերեկային պայմաններում ցամաքային զորքերին մարտի դաշտում անմիջական կրակային աջակցության համար։